Սոֆի Լորեն, իսկական կինը միշտ էլ գիտակցում է, թե ինչ հրաշալի է, որ ինքը կին է ծնվել։ Երկու ամենամեծ առավելությունները, որոնք տվեց կյանքն ինձ ծնե, այն է, որ ես ծնվել էի խելացի և աղքատ։ Ես երբեք չեմ վաճառել իմ տանջանքը շատ էժան։ Երբեք այլ մարդկանց չափանիշներով չեմ դատել ինձ։ Միշտ ինքս ինձնից չափազանց շատ բան եմ ակնկալել, ու անգամ եթե պարտվել եմ, ապա ինքս եմ պարտվել։ Բնավորությունը գեղեցկության կարևորագույն բաղադրիչներից է, իսկ հանրաճանաչությունը հրաշալի բան է առաջին երկու ամիսների ընթացքում և իսկական տանջանք հետագա կյանքի համար։ Գալիս է այնպիսի պահ, երբ հասկանում ես, կյանքում անպայման պետք է հասցնես փորձել ամեն ինչ, իսկ հետո պարտավոր ես մեկընդմիշտ մոռանալ արածներիդ մի հատվածի մասին։ Չէ՞ որ սխալները հետաքրքիր իրադարձություններով լցված կյանքի համար վճարի մի մասն են։ Գեղեցկությունը ֆիզիկական վիճակ չէ, դա ներքին զգացողություն է, որն արտացոլվում է աչքերում։ Այն կինը, ով վստահ է իր գեղեցկության վրա, շատ շուտով բոլորին կհամոզի, որ ինքն իսկապես գեղեցիկ է։ Բայց իդեալական գեղեցկությունն ուղղակի պատրանք է։ Իրականում տղամարդիկ առանձնացնում են խելացի կանանց, ամբողջի մեջ հետևում են գեղեցիկներին և միայն հմայիչ կանանց են հիշում ամբողջ կյանքի ընթացքում։ Հաճելի արտաքինը դեռ բավարար չէ, ավելացրեք նաև հմայք և աշխարը ձեր ոտքերի առաջ կլինի։ Վարայտեր, դիմափոշիով ծածկված քիթ ու ընդգծված աչքեր։ Գեղեցկությունը սա չէ, գեղեցկությունը թաքնված է բարության, խելքի և իհարկե երևակայության մեջ, առանց այս ամենի երբեք տպավորիչ չես լինի։ Տղամարդու երևակայությունը կնոջ լավագույն զենքն է։ Իմաստությունը գալիս է այն ժամանակ, երբ դու գիտես սեփական հնարավորությունների սահմանն ու միևնույն է, գնում ես մինչև վերջ։ Սովորեք նույնքան հմտորեն օգտվել ուղեղից, որքան ձեր դիմափոշուց, և հավատացեք, հնարավոր է այս պարագայում դիմափոշին ձեզ այլևս երբեք պետք չգա։ Ընտանեկան խոհանոցի կարևորագույն բաղադրիչը սերն է։ Սերը դեպի այն մարդը, ում համար դու ամեն օր պատրաստում ես։ Սերը վերլուծություններ չի հանդուրժում։ Եթե անընդհատ ստուգես, մանրամասն վերլուծես, համեմատես, մանրադիտակով զննես, այն հետ սետ է կնվազի ու մի օր կմահանա։ Եթե կինը չի սիրում իր տղամարդու թերությունները, ապա նա նրան ընդհանրապես չի սիրում։ Ի վերջո, ով կհամաձայնի ապրել գեղեցիկ, խելացի և ուղղակի անթերի տղամարդու հետ, սուրբ տղամարդը գլխացավանք է ու ձանձրույթ։ Ես շնորհակալ եմ ճակատագրին ապրածս յուրաքանչյուր օրվա, պահի ու նոր հնարավորության համար։ Եվ եթե ամեն ինչից հետո դուք կարողանում եք ձեր մեջ երեխայի հոգի պահպանել, ապա ամեն ինչ դեռ արժևում է։